Ուրախ ենք, որ ունեն ձեզ Տաթևեր ճոպանուղում, որը գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում որպես աշխարհի ամենաերկար ճոպանուղի։ Мы рады приветствовать вас на самой длинной в мире реверсивной канатной дороге «Крылья Татхева». В 2010 году «Крылья Татхева» были занесены в Книгу рекордов Гиннесса. Welcome on board the Wings of Tata, recorded in the Guinness Book of Records as the longest reversible tramway in the world. Ուտախցի ընթացքի աջ կողմում, հերջի ամենախորքում, Տաթևի մեծանապատն է, միջնադարյան ճգնավորների վաղուց լքված մենաստանը։ Կառուցված լինելով 1660 թվականին, այն ստորգետնյա անցուղով կապված է Տաթևի վանքի հետ։ Справа вы видите заброшенную обитель средневековых отшельников, большую Татевскую пустынь с базиликой Святой Богородицы. Обитель была построена в 1660 году. To the right of the cabin, at the very bottom of the gorge, there is an abandoned cloister where medieval monks dwelt, known as Metz Annapath, or Grand Hermitage of Tata. It was built in 1660 and is connected to Tata's monastery through a tunnel. Ուտախցի ընթացքի ձախ կողմում Բուրուտան գետի վրա դուք կարող եք տեսնել Սատանի կամուրջը, բնական կամուրջ, որը հազարամյակների ընթացքում ձևավորվել է գետի հոսանքի շնորհիվ։ Սատանի կամուրջի երկարությունը 30 մետր է, լայնությունը 60։ Կամուրջի ներքևում կան զանգահեռ կարանձավներ և տաք ջրի բուժիչ աղբյուրներ։ Слева виден чертов мост. Этот естественный виадук расположен на реке Вородан. Его длина составляет 30 метров, ширина 60, а внутри находятся таинственные гроты, и можно окунуться в теплые целебные источники. The Devil's Bridge to Essenian Gorge to the left of the camp. This is a natural dam formed above Vorotan River. It is 30 meters long and 60 meters wide, or 100 by 200 feet. Underneath the bridge, there are many mysterious caves and healing springs. Դեպի Տաթևի վանքը սավառնող օդային երթուղին հիմնադրվել է 2010 թվականին Տաթևի վերածնունդ նախագծի շրջանակներում։ Ճոպանուղին ձգվում է 5752 մետր, իսկ երթուղու ամենաբարձր կետը 320 մետր, իսկ մեր թռիչքի միջին արագությունը կազմում է 36 կմ/ժ. К сведению наших пассажиров, канатная дорога была построена в 2010 году в рамках проекта «Возрождение Татхева». Ее протяженность 5752 метра, самая высокая точка над землей 320 метров, а средняя скорость 36 километров в час. This route to one of Armenia's most celebrated medieval monasteries was constructed in 2010 as part of the Tata Revival Project.
The cableway to Tate is 5,752 meters long, or about 3.5 miles. The highest point of the journey is 320 meters, and the average speed of the cable is 36 kilometers, 22 miles an hour. Ուտախից ընթացքի աջ կողմում հարսնատորի պահակային դիտակետն է, որի զանգերը 100 ամյակներ շարունակ տեղի բնակիչներին նախազգուշացրել են թշնամու զորքերի մոտենալու մասին։ Справа находится дозорный пункт, колокола которого на протяжении веков оповещали о приближении вражеских войск. Их перезвон подхватывал татевский колокол. As the cabin moves on, you can see the Harznadzor watchpost to the right. Its bells heralded the approach of enemies to the local population for many centuries. Ուտախցի ընթացքի աջ կողմում լեռան լանջին ծվարել է հին Ալիձորը, միջնադարյան լքված գյուղատեղի, որը 9 դարի շարունակ պատկանել է Տաթևի Մելաստանին։ Ուշադիր դիտելիս կարելի է նշմարել Սուրբ Պողոս և Պետրոս Առաքյալների մատուրը և Սուրբ Մինաս եկեղեցին, կառուցված 1615 թվականին։ Посмотрите направо. На склонах видна деревня Старый Ալիձոր, которая 9 веков принадлежала Татевской обители. Ее главные достопримечательности – часовня святых Петра и Павла и церковь святого Минаса, построенная в 1611 году. A closer look will reveal the chapel of Saints Peter and Paul and Saint Minas Church, built in 1611. Yeah.
есть. Մեր տարիչքը մոտեցավ իր ավարտին։ Շնորհակալություն Դաթևի թևեր ճոպանուղու ծառայությունից օգտվելու համար։ Հիշեցնենք, որ տոմսավաճառքի ամբողջ շահույթն ուղղվում է Դաթևի վանական համալիրի վերածննդին։ Наш полет подходит к концу. Благодарим вас за то, что воспользовались услугами канатной дороги «Крылья Татева» и напоминаем, что прибыль от продажи билетов направляется на возрождение Татевского монастыря. We are now approaching the end of our trip. Thank you for using the services of the Wings of Tatev Aerial Travel. All profits from the tickets are invested into the revival of the Tatev Monastery. We hope you have enjoyed your time exploring one of the many beautiful sites of Armenia.